Շնորհակալություն, պարոն վարչապետ։ Եվրոպական խորհրդարանի ձեր խոսքում դուք նշեցիք, որ հիասթափված եք ձեր որոշ դաշնակիցների վարքագծից։ Կարող եք ավելի մանրամասնել։ Ըստ ձեզ, հապկի ձեր պաշտոնական դաշնակիցները, մասնավորապես Ռուսաստանը, ինչ պետք է աներ այլ կերպ, և ինչ ակնկալիքներ ունեք ձեր արևմտյան դաշնակիցներից։ Գիտեք, մենք դրա մասին առաջին անգամ չէ, որ խոսում ենք և խոսել ենք այն մասին, որ 2021 թվականի մայիսին, 2020 թվականի ներողություն, 2022 թվականի սեպտեմբերին, 2021 թվականի նոյեմբերին Ադրբեջանը ագրեսիվ գործողություններ իրականացրել Հայաստանի նկատմամբ և տարածքներ է օկուպացրել, և հավաքական անվտանգության պայմանագրի մեջ և հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության կանոնադրության մեջ հստակ նշված են այն գործողությունները, թե ինչ պետք է տեղի ունենա, երբ անդամ երկրի նկատմամբ ագրեսիա է տեղի ունենում, նկարագրվածը տեղի չի ունեցել, և բնականաբար դա հիասթափեցնող է և Հայաստանի կառավարության և հայ հանրության համար։ Նաև Ռուսաստանի հետ մենք անվտանգության ոլորտում երկկողմ պայմանագիր ունենք, և այդ պայմանագրում նկարագրված գործողությունները նույնպես տեղի չի ունեցել, ինչը նույնպես շատ լուրջ հարցեր է առաջացրել և կառավարության և հանրության շրջանում։ Ինչ վերաբերվում է այլ գործընկերների հետ հարաբերություններին, ավելի ճիշտ և անկեղծ կլինեմ, եթե ասեմ, որ ահա այս իրադրությունները ըստ էության մեզ բերել են մի որոշման, որ մենք պետք է մեր անվտանգային ոլորտի մեր հարաբերությունները դիվերսիֆիկացնենք, և մենք հիմա փորձում ենք դա անել։ Բայց փաստացի հենց այս պահին դեռևս այդ պայմանագիրն ունեք Ռուսաստանի հետ։ Հայաստանում կան ռուսական ռազմաբազաներ։ Ձեր կարծիքով Ռուսաստանի ռազմական ներկայությունը Հայաստանում առավելություն, թե խոչընդոտող հանգամանք է։ Դե գիտեք, գոնե այս պահին ես արդեն ասի, իմ նկարագրած դեպքերի շրջանակներում մենք առավելություններ ցավոք չենք տեսել։ Արդյոք սա նշանակում է, որ պլանավորում եք Ռուսաստանից պահանջել հանել ռազմաբազաները Հայաստանից։ Մենք նման հարց չենք քննարկում, մենք հիմա ավելի շատ քննարկում ենք այլ հարցեր, փորձում ենք հասկանալ, թե ինչն է նման իրադրության պատճառը, և իհարկե սա նաև կարծում եմ Հայաստանի և հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության միջև աշխատանքային քննարկումների օրակարգ կլինի։